Տոնա Ղաջանյան, դուք եք նշեցիք, որ Ադրբեջանը պատրաստ չէ խաղաղության պարտվես, թե մենք շարունակելու ենք նա խաղաղության օրակարգի շրջանակների իմաստի գործողություն։ Շնորհակալություն, այո, կարծում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության վերջին կառավարության նիստի ընթացքում բավականին խորքային անդրադարձել է այս հարցին, առկա խնդիրներին, դրանց խորքային պատճառներին եւ այդ համատեքստում Հայաստանի կառավարության եւ Հայաստանի իշխանությունների հետագա գործողությունների մասին եւ մասնավորապես եթե կարճ ձևակերպեմ, խնդիրը հետեւյալում է եւ այս հարցստեյության նաեւ ուղիղ առնչվում է նախորդ հարցին։ Տեսեք, խաղաղության օրակարգը այն օրակարգն է, որը մեր խորին համոզման բխում է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերից, ինչը եւ հաստատվել է վերջին խորհրդարանական ընտրությունների արդյունքում մեր քաղաքացիների մեծամասնության կողմից եւ մեր կարևորագույն առաքելությունը այս պահին մեր խորին համոզմամբ որևէ պարագայում չշեղվել է այդ օրակարգից, որովհետեւ այն ինչ տեղի է ունենում, մենք գնահատում ենք որպես սադրանք եւ գործողություններ միտված ամեն կերպ հեղինակազրկելու, արժեզրկելու այդ խաղաղության օրակարգը, որի մասին Հայաստանի կառավարությունը բազմիցս, որի կարևորության եւ որի կարևորության մասին բազմիցս Հայաստանի կառավարությունը խոսել է եւ որի իրականացումը հանդիսանում է բացարձակ եւ միանշանակ առաջնահերթություն Հայաստանի Հանրապետության համար։ Ըստ այդմ մեր գնահատականը այս գործողությունների վերաբերյալ չի փոխվում, սրանք սադրանքներ են, որոնք միտված են արժեզրկելու այդ օրակարգը։